շախմատի տախտակը, որ շատ խնդիրներում օգուտ տվեց, այդտեղ օգուտ չի տալիս։ 2-ը 3 պետք է դարձնենք։ Դες բաներ շատ կա, չէ՞։ Նույնիսկ այն 7 հավասար է 1-ին, մի գույնը, մի գիծը 2 շինեց, հայ գնեց։ Սպես փոխեց հորիզոնական, մի հատ կամայական էլա, մի քիչ է բարձրացավ վերև, լավ ստացվեց։ Կամ են բուրգ, որ ստացվում էր, չէ՞, հիշում եք 4-6 հատ լուսկու հատիկները, որ պետք է ստանանենք, արդեն դուրս եկանք հարթությունից տարածություն, արդեն մի անգամից ստացվեց, էլի։ Ու տորթի կտրել է թեկուս։ Ցույց ասում ենք 3 հատ պատկերացնում ենք հարթա, բայց որ պատկերացնում ենք տորթը տարածական է, արդեն ես կտրել է լալու, մի անգամից խնդիրը լուծվում է, էլի։ Հիմա այստեղ, եթե շախմատ նայենք 2 գույն, ոչ մի ձևի ռեալ խիստ ապահովել չի լինում։ Օրինակ, այստեղից որ հանում ենք կամ այստեղից ասում ենք, այն վերջինը ինչ-որ լավ չի ստացվում, էլի, հա։ Բայց արդեն 2 գույնը, որ փոխում ենք 3-ի, այսինքն շախմատը ուրիշ տեղը լավ արդարացվեց իրար, բայց այս խնդիրը, ոնց որ ասա, շախմատի տախտակը կոտրեց։ Հիմա դուք փորձեցիք ստեղից հանած, թե այստեղից չեմ անում։ Ենթադրենք կապուտը շատ է։ Կապուտը ստեղից եթե հանում եք կամ ստեղից առաջարկել, կստացվի թե չէ։ Առանց փորձելուն չի։ Ասել եմ, չէ, սիմետրիան լավ բան է։ Սիմետրիան կասի նո, չի կարելի։ Ինչի, որովհետև եթե ստեղից հանելով լուծվի, ստեղից հանելով է պետք է լուծվի։ Ինչ տարբերություն։ 90 աշտան որ պտտենք։ Կամ ստեղից են նայում վերևից թե ներքևից, ոչ մի տարբերություն չկա։ Հասկացաք, նույնը ստեղից չի ստացվի։ Դե հիմա մտածեք, ասեք, որտեղից հանենք, որ ստացվի։ Մի քիչ մտածեք։ Հա, խոսքը դրա մասին է։ 3 հատ։ Հա, մի հատ եք։ Մինակ փորձել է քիչ է, ընդհանրենք ես խնդիրը ասեցի մի հատիկ հանեցինք, ծայր չստացվեց անկյունից։ Հետո փոխեմ ասեմ, կարող եք գտնել մի այնպիսի վանդակ, որը հանելուց հետո կստացվի։ Դա արդեն փորձել է օրեր, տարիներ, ամիսներ կքաշի։ Եթե սիմետրիան նայում չկա տենց վանդակ, որի անկանակը չկա։ Երկու Մատ լավ նայեք։ Եթե դու կապուտի ընծերից հանեիր, այս սպիտակի երկրից հանեիր, ինքը չէր աշխատի, որովհետև սպիտակները… Դե սպիտակը հանում ես, կոպիտ ասած ռեգուլորովկան ընկնում է, քանակը չի ստացվում, չէ՞։ Պետք է բոլորն է 21 ատելնեն։ Իսկ փորձելով ասեմ եմ, էլի փորձը լավ բան է, բայց դե ալքիմիան 2000 տարի փորձում էր ոսկի ստանալ, բայց բանդուր չեկավ։ Ինչի որտեղ ոսկի քիմիան ինչ է, էլեկտրոնները ստեղից ընդեղ են գցում ատոմների վրայից եւ այլն։ Բայց որպեսզի ոսկի ստացի, պետք է միջուկին կպդեն։ 82 պրոտոնա։ Այսինքն ֆիզիկայի, որ 1919 թվականին Ռեզերֆորդը ատոմի ճեղքումը արեց, արդեն հանգիստ ստացվում է, ոսկին ինչ է, շուրջ 82 հատ պրոտոնա։ Նեյտրոնների քանակն այնտեղ իզոտոպներն է որոշում, այդքան նշանակություն չունի։ Արդեն շատ հանգիստ 50 քանի հատ պրոտոն 80 ունեցողի կարաս ոսկի դարձնես։ Բայց հարցերն է, որ այտենց ավելի թանկ է ալնում, քան թե ոսկին։ Պրինցիպիալը ստանալը շատ հեշտ է, այսինքն ֆիզիկայով է ստացվում, ոչ թե քիմիայով։ Ֆիզիկան այնա տարբերում, որ միջուկի հետ գործ ունի, էլի։ Իսկ քիմիան էլեկտրոնների հետ։ Մեզ մի քիչ հեռուց թվում է դրանք նույն բանն են։ Ատոմ, միջուկ, բայց որ չափերով նայում ենք, միջուկի չափը 10-13 է, իսկ ատոմինը 10-8 սանտիմետրով։ Հիմա եթե միջուկը ստեղ պատկերացնենք 10 սանտիմետրանոց բան է, էլեկտրոնները գիտեք որտեղով են պտտվում։ Հա, իրա շուրջը պտտվում են մոտավորապես որտեղով։ Այսինքն սենյակով թե ինչ։ 10-13 աշճան է միջուկի չափը, ու 10-ը -12 էլ է, ասենց ասած, -12-ից -13 սանտիմետր։ 10-ը 5 աշճան, այսինքն սանտիմետրը կիլոմետր է դառնում։
10 կիլոմետր հեռու։ Աբովյանով, ընդ Քայլասաս Մասիսով եւ Չարբախով եւ այլն աշտարակով։ Մեզ թվում է նույն բանն են։ Հենց այդ տարբերությունն է էլի բերում, որ սովորական ռումները քիմիա այդքան զոր չեն էլի, իսկ միջուկային, որ ասում են ատոմային ռում կամ ջրածնային ռումը շատ հզոր են, որտեղ ստե կապ էներգիան 10-ի մևա, այնտեղ էվա, էվը մևից դե գիտեք, մեգա բառը միլիոն անգամ տարբերվում է։ Հենց համարյա այդ կարգը էլ ջրածնային ռումբի ավերվածությունը ավելի մեծ է, քան ընդհանրենք բանն, սովորական ռումներին։ Կամ ատոմակայանում մի գրամ ուրանը, որ պակասում է, համարժեքը էշելոն ընդհանրենք քարածուխի։ Այդտենց հսկայական տարբերություններ կան, էլի։ Հիմա էսի փորձելով, ասում եմ, մի ամիսներ կարող է քաշ, մի հատ փորձեք սա անեք, մի հատ սա անեք, մի հատ սա անեք, բայց սիմետրիան, որ չի թողում, բայց այդտեղ շատ սիրուն լուծումը տալիս է սիմետրիան։ Մեր տեղը որն է, օրինակ, ինչ նկա, որ դաշտը անեն։ Այս սիմետրիա չկա, կանալ մի հատ երկու հատ կապիտա, երկու հատ բան, մի հատ կապիտա։ Հա, դա այստեղից անես էլի չի ստացվի։ Հիմա դե որ մտածեք, արդեն այդքան ասելուց հետո պետք է որ կարողանաք էլի լուծել։ 90 աշճան պտտես նույն բանը տա, կամ այդ նույնն է, որ ստեղից նայես, ստեղից նայես, ստեղից նայես, ստեղից նայես նույն բանը տա։ Եթե իմացանք, որ դաշտը հանենք, դրանից հետո հեչ, մի հատ արագ փորձում ենք, մնացածը ոսոր ասում են տեխնիկայի հարց է։ Հա։ Այս կողքից 4-րդ կապիտը որ անենք 90 աշճան ինքը բոլորը։ Որ մեկը։ Այս կողքից Նո շախմատը լեզու դաշտը եթե գիտես ասա։ C4-ա, D4-ա, ես։ Ա։ A5-ը։ Սրան սիմետրիկ էս է։ Չէ, ասում։ Հա։ Եթե 3 հատ մի հատ sense ծալենք իր վրա, կամ ուստամի չեմ ասում։ Հա, այնց, հա։ Այսի ոնց որ պատտենք սրա Հա։ վրա, ունենանք sense մի հատ տեսք։ Ենթադրենք։ Հետո Ստեղ սրանք Չէ, իմաստը ինչ դա անը, ասես, կասեմ։ Հա։ Կունենաս մի հատ էլ sense ծալես, Հա։ այս տիպի կետ կունենաս, պատկեր կունենաս, որտեղից այս առաջի 3 հատանցի մի հատը հանես, ինքը հաստատ կտեղավորվի վրան։ Հիմա այդ ծալը, եթե պատկերացնես կոնկրետ որը հանեմ։ Ասի այս ասեմ։ Հա։ Լավ բան ես ասում, ոսոր, բայց հա։ Բայց առա ծալելու է կարելի, այլ։ Բայց ոնց որ կարելի։ Այդպես լավ, հապտես։ Էլ որը կարանք անենք։ Արդեն իր սիմետրիկը։ Էլ։ Այս մի սիմետրիկը։ Հա։ Այս 4 հատը։ Չէր եմ սիմետրիկ նստածը։ Սա որ պտտենք, սա գալիս աստեղ, սա աստեղ, սա աստեղ։ Կամ որ այս կողմից մի հատ նայենք, չէ 90 կամ այս կողմից, կամ տակից, կամ վրից։ Ոչ մի ուրիշ կապուտ դաշտ այդ հատկությունը չունի։ Այս ծերն էլ չունի, այս էլ չունի, որ փոխվում աստեղ, արդեն գույնը փոխվում է։ Հիմա այս ինչ-որ մեկը հանեք ու մի հատ փորձեք, տեսեք կլինի թե չէ։ Անել ես, ելնեք էցել, առաս ալելու։ Չէ, արդեն եթե տեսությունը բերես ճիշտ բան արեց, արդեն մնացածը մի հատ կարող է սխալ անեք, բանեք, բայց վերջնական հաստատ ճիշտ կանեք։ Այստեղ սիմետրիան խնդիրը լուծ է։ Գույնի կախվածության է ծալելով վերևում որ այդ մի կետը հանես, ինքը պարզ տեղավորվելի է չէ։ Այսինքն այնպես լուծեցել որ գույնն գցեցին մի կողմ։ Ենթադրությամբ Հա։ կարևոր
ես 3-3-ները առանձնացնում էի ու գալիս էր մի հատ կետ, որ ստացվում էր մի մասը 3 Օրինակ ինչի 4-4 ենք առանձնացնում, որտեղ վանդակ չի ստացվում, վանդակ կետ է ստացում։ Նո հա։ Վերջում ստացվում էր 3-3-ի Տեսա՞ք։ կողքից մի հատ 2 հատով ու տակից մի հատ 2 հատով։ Ու մենակ այդ կետից հանել։ Բան չէ տանը չէ լուծը։ Ինչա՞։ Տանը։ Չէ, մեկ տնային արեք, թե ուրիշ բաներով շատ եք զբաղված, էլի։ Մի քիչ գոնե հետաքրքրություն ունի, էլի։ Մտածելը զարգացնում է եւ այլն։ Զգացեք, որ սիմետրիան շատ լավ բան է, էլի։ Օրինակ երևի լսել եք, այն սովորական քառակուսի հավասարումը լուծում է, էլի եգիպտացիները մի 4000 տարի առաջ լուծում են։ Եգիպտացիները, բաբելացիները ավելի ճիշտ, նրանք են։ Խորանարդը 4 աշճանի հավասարումը։ Ու 16-րդ դարի սկզբից 1500 թվականին իտալացիները 3-րդ ու 4-րդի ֆորմուլան ստացան։ Նկատում եմ ամբողջ գործակիցներով հասկանում եք, չէ՞, x-ի n աշճան հավասարումը։ Հիմա հերթ հասավ 5 աշճանի հավասարմանը, ոչ մի ձև չէր ստացվում։ 300 տարի չէր ստացվում։ Ու 1824 թվականին Աբելը կա, նորվեգացի, ինքը խիստ ապահովեց, որ ֆորմուլա չկա։ Ընդհանուր դեպքում, որ ABCD են գրում, ֆորմուլա չկա, մասնավոր դեպքերում հա, որ դեպքեր կա կարան լուծվեն։ Բայց անալիզով, մաթանալիզով օգտագործելով։ Բայց մաքուր սիմետրիայով Էվարես Գալուան 20 տարեկան հասակում ինքը ցույց տվեց, թե ինչի լուծում չունի։ Ուրիշ ոչ մի բան, մենակ սիմետրիան օգտագործելով։ Ու պայմաններ դրեց, ինչ դեպքում ֆորմուլա կա եւ ինչ դեպքում ֆորմուլա չկա, էլի։ Այդ ահագին երկար բան է, համասարանի մի սեմեստրի կուրս է, էլի, միայն այդ ապացույցը դրա ժամ։ Այսինքն այդ սիմետրիան օգտագործելով մի անգամից էլ մոտավորապես ասեմ, ենթադրենք ֆակտորիալի ձևով է գնում, էլի 3 կաշճանի 3-ի ֆակտորիալը 6-ա, 4-ի ֆակտորիալը 24, հա, այնտեղ ստացվում է ինչ-որ այդ դասավորությունն էլի, որ արմատի նշաններով ստացվի։ Բայց 5 աշճանի հավասարման դեպքում 5-ի ֆակտորիալը ահագին մեծ թիվ է, դա ամեն ինչ խառնվում է, 120 է դառնում։ Դրա համար ընդհանուր դեպքում չի ստացվում լուծումը։ Ու այդ ապացույցի համար սիմետրիայի տեսությունը, այդ խմբերի տեսությունը ինքը առաջ քաշեց, որը շատ կարևոր բան է, ֆիզիկայում օրինակ, այս էլեմենտար մասնիկների ֆիզիկայում լրիվ այդ խմբերի տեսության իման վրա է։ Սա տեսությունը գալիս է նրան, որ ինչ-որ մի հատ խումբ գտնեն։ Այդ ինվարիանտության բառն է։ Բացի այդ այնքան զարգացավ, որ հիմա, ասենք թե կոդավորման տեսության մեջ այդ խմբերի տեսությունը օգտագործվում է։ Չեմ ասում ցածր բակարդակի կամայական կոդ գրելուց, ես ըմբռնում օգտագործում եք այդ տեսությունը։ Բայց այն բարձր մակարդակի բանով արդեն խմբերի տեսությունը օգտագործվում է։ Նրանք մաշին լեռնինգ են կարգին գրքերը, որ կան մաթեմատիկան լավ, ասենց ասած մտցրածա, ոչ թե ինչ-որ ապենդիքսով բանով գրած է, էլի կամ մի գլուխն է սրտից նշած է, հենց կոնկրետ խմբերի տեսությունը բան արած, նշված է ու ինչ-որ օգտագործել իր մասին խնդիրներ բաներ կան։ Այսինքն շատ կարևոր, ինքը շատ բարձ բան է, ինչ-որ բազմություն է, ես լսել եք թե չէ, որի վրա մի հատ գործողություն է, որ ասած սահմանված, երկու էլեմենտները արտադրյալը այդ բազմությունից է, պարտադիր չի կոմուտատիվ լինի, կոմուտատիվ բառը եթե գիտեք AB-ին VA-ին։ Հա, դե մատրիցներն օրինակ հավասար չէ լիքը բաների։ Բայց ասոցիատիվ հատկություն ունի։ ABC-ն հավասար է ABC-ի։ Իսկն անգամ BC փակագծով էլի, դեռ AB անգամ C, ինչ հերթականության ուզում եմ, այս մատրիցները այդ հատկությունը ունեն։ Հա, բացի այդ կամ միավոր էլեմենտ, գումարում կամ այդ գործողությունը տարբեր անվանումներ ունել, կամ բազապատկելով գալիս այդ էլեմենտը եւ կա հակադարձ էլեմենտ, կնանց էլեմենտ, որ բազապատկումը տալիս է միավոր, մեկ չասենք։ Եղավ այդքան ինքը շատ բարձ սահմանում է, բայց դրանից շատ կարևոր բաներ են բխում։ Բայց մեկ-մեկ սիմետրիան խախտվում է, այնց ինքնաբերաբար, դրանից ուրիշ բաներ են էլի ֆիզիկայի մեջ տեսություն առաջանում, ոնց որ անկանությունը կա, էլի։
Sus gնդիկը լավ սուրճային դնես, մի քիչ թեքում ես, ինքը փախնում ընկնում է։ Հիմա այսպես մի քիչ հետարքիր ձերի բան կա, էլի բացատրում է, ասում է, եթե այսպես երկու դես խոտ ա դրած, այսը մեջտեղի կանգնած է, նույն հեռավորության վրա, էլի։ Սիմետրիայի պետք է հանդատ տատանվի, էլի, սիմետրիկա չգիտես այսյան թեքվի, թե այնյան թեքվի։ Հա։ Ոսոր ասած պետք է սատկի, բայց չի սատկում։ Որտեղ սպոնտան ինքնաբերաբար խախտում է սիմետրիան։ Նա փրշտ ազբաղ գլուխը թեքեց, արդեն մի կողմի վրա գնում է, սեն հետ ուտում է։ Այդ արկիր ձևի այդ խախտումը բերում է ֆիզիկայում, ոսոր ասած մասնիկների մասաների առաջացման, էլի զանգվածների։ Հա, այդ ձև հետաքրքիր բաներ կան։ Լավ, ասենք թեթև բաների։ Մի քիչ չէ։ Սա մի քիչ դաժան բաներ, բայց ամենայն դեպս մեկ կարող է պատահել։ Մաքրելը մի քիչ դժվար է։ Լավ, հարթությունը կարող եք, քանի գույներ ենք ասում, երկու գույնով ներկեք, որ կամայական մի մետր հեռավորության վրա տարբեր գույն լինի։ Մի քիչ մտածեք։ Հարթությունը ներկել երկու գույնով այնպես, որ ցանկացած մի մետրի վրա տարբեր լինեն։ Հետո եթե գիտես, հա, դա պետք է։ Շուտ հարցությունը ներկես ցույց տա ձևը կամ կարելի է ներկել հարցետես դնենք։ Կարելի է։ Հա, չէ։ Կարելի է ներկել, որ ցանկացած մետր հեռավորության վրա տարբեր գույն լինեն։ Բայց ինչ։ Եթե շրջանով ներկենք գույնը։ Չէ, դե ասում եմ ինչ-որ պարտադիր չի շրջանով ներկեք։ Չէ, ոնց ուզում եք ներկելու ձևը ասեք, կարելի է, եթե չի կարելի, ապա ինչու։ Եթե կարելի, ապա ոնց ընդհանրապես, եթե չի կարելի, ապա ինչու։ Մի քիչ մտածեք, վերջնական իքսորուն պարզեք, նոր ասեք։ Այս կամայական բանը ցանկալի չի ասել։ Հա, փաստորեն մի քիչ դժվար խնդիր է, ես էլ ասե հեշտերից սկսես։ Չէ, բայց այնքան սերուն լուծում ունե, հա, չի լում։ Չի լում, ինչը չի լում։ Ինչ այդ է։ Նայ, ունենք ենթադրենք այս տարածությունը, հա, վանքները ենթադրում ենք մի մետր։ Այս ինչ ես նկարել, լավ, այդ ասա։ Եթե ստե մի հատ գույնով ներկենք, Ահա։ ստե պետք է մի մետր հեռու շինելու։ Ստե ներկեցինք, հաջորդ ստե եղած գույնը պետք է ներկեն, որ արդեն չի բռնում, արդեն դառնում են երկուսի իրար հարակից։ Այս ինչ ես նկարել։ Էսի այդ նույնն է։ Մի քիչ լավ ասա, հա, բան ասում ես, բայց չէ, ավելի նո մոտ ես ասում, բայց ավելի լավ լուծում կա, հա։ Թե չէ կմնա տնային։ Եթե իրար զուգահեռ լինեն տարբեր գույներ, նույնն է արտոնագծական քուշն գույներ լինեն։ Բայց եթե զուգահեռ չլինեն, եթե մի դեպքն է։ Հարթությունը կարելի է ներկել երկու գույնով։ Դա ամբողջ հարթությունը ընդհանրենք ինչ-որ մի մաս, ամբողջը անվերջա դրված։ Նու լավ է սենյակի հատակը երկու գույնով ներկենք, որ ցանկացած մետրի վրա տարբեր գույն լինեն։ Ախր այնքան հեշտ լուծում ունի։ Հա? Չէ, Երակյան մասին որ նայենք, տենց գնում եք, ոչ չենք կար։ Դա, վրան մի հատ հավասարակով եռանկյուն ենք նետում։ Ցանկացած 3 կետ դնում եք։ Եթե երկուսը տարբեր է, երրորդը ես մեկու մեկի հետ կբռնի, էլի։ Ոսոր թվերը զույգ ու կենտ են, այն մյուսը ինչ պետք է լինի, զույգ պետք է լինի կամ կենտ։ Շատ լավ լուծում, այդ մաքուր լուծում էր, էլի։ Դե
Ոսոր վրան հասկացաք բոլորը, առողջություն։ Այդքան էլ ճիշտ չէ, ճիշտ ասաց։ Մի հատ հասկացաք բոլորը։ Մի հատ հավասարակող եռանկյուն ոսոր նետենք վրան, այնպես կոպիտ ասած պատկերացնենք։ Եթե այս երկուսի գույնը տարբեր է, այս երրորդը ընդամենը երկու գույն ունեն, կամ սրա հետ պետք է համընկնի կամ մյուսի։ Հասկանալի է լրիվ, թե մի հատ էլ ասեմ։ Իսկ մի զույգ է մեկը կենտ, այն մյուսը կամենա, մեկը զույգությամբ համընկնում է։ Բարև ձեզ նստեք, մի քիչ ուշاد։ Լավ, հեշտ բաներ անենք։ 3 հոգի ձուկ են ուտում, կարող է լսել։ Մեկը 5 հատ է դնում, մեկը 3 հատ, մեկն էլ ոչ մի բան։ Հանում $8 տալիս է։ Էփում հավասար ուտում են մոտավորապես, դա պարզ չէ, վարձա որ հատուկ չասենք շատ քիչ, հա։ Ենթադրենք Հիմա սրանք ոնց իրար մեջ արդար բաժանեն։ Այս փողն էլ մի քիչ ձկների գնի հետ, ոսոր ասած խոսում է, համընկնում է։ Այնպես չի ձկները շատ թանկ են կամ շատ էժան են։ 3 հոգի ձուկ են ուտում, մեկը 5 ձուկ է դնում, մեկը 3, մեկն էլ ձուկ չունի, հանում $8 տալիս է։ Ամբուրս ձև ասում, տակ հանում են, մեկը 3 հատ փեդ է գցում, մեկը 5 հատ։ Ես էլ ոչ մի փեդ չունի, տակ հանում է, հանում $8 տալիս, ասում է բաժանենք ձեր մեջ։ Հիմա արդար ոս բաժանենք։ Այն ռոմեացու խնդիրը լուծեցիք, թե չէ։ Լավ, էդ էլ կասենք, որ աղջիկ տղայա ծնվում բանը շուր։ Լավ, էսի մի հատ լուծեք, հետո նորացնենք դրանք, անի հիշեցի։ Շատ հեշտ խնդիր է։ Չէ, հետո դեպքում, որ առնի գնա շուկայից։ Բայց նստում հետո ուտում են, Մի հատ հաշվեք, հաշվելու բան են, ես մտքով դր, հա։ Հա, դա մասերն էլ թվեր են, հա, ոնց է ձեր անը մի քիչ հիշեմ, հա, քիչ։ Վիգեն, Հայկ, Վլադ, Վրաչ, Նայրի, Հայկ, Սամվել, Սամվել, եմ ու Սամվելը չկա, երկու հատ Սամվել են, սես կարամ գնամ։ Լավ, ամենայն դեպս ասեք, որ չհիշեմ, որ չի, չելի կամաց երը, Հայկ, Հայկի կարգին անուն են, անենք, Աշոտը ավելի լավ անունն է, իմ անունն է։ Հա? Դավիթը, սաղ Դավիթ են իմ աշկան։ Էդվարդ։ Վահան։ Ձերը։ Արտակ։ Ռոբերտ։ Տիգրան։ Կարեն։ Հիմա Նարեկն է տարածված, տարերի տեղը փոխել են, մեն մեծերը Կարեն են, սաղ փոքրերը Նարեկ։ Կարեն, սոր մի քիչ եք, հա, սոր, ասում մի քիչ։ Ծնոնդների օրը չի, սոր քիչ եք, վաղ 20-22 եք։ Շատ ես խնդիրը, կոտորակով լուծեք, չէ դես մտքով մի ասեք, հա։ Ամեն մեկին երկու հատ ձուկ կտան, իրանք է փող կտան, մի հատ, սրան։ Ձուկ չեն տա, ձուկը կերը պրծել են։ Չէ, տենց արդար չի նախեր, դա շատ բարձ բան է, նշանակում է առը գնացել է տուն, սրանք շուկային ծախում են։ Նստե հետները, այս մարդը իրա փայը համարյա կերել է։ Դա հաշվեք, ոսոր ասեցի կոտորակն էլ թիվ է։ Հիմա կոտորակով հաշվեք սիրուն ստասում է։ Կոտորակը թիվ չէ, բոլորը բնական թիվ չեն։ Հա? Սա հավասար են կերել։ Հա, հավասար չեն, ընդհանրապես մոտավորապես հավասար։ Այդ ես մի բան, հետո մտածում գրում եք։ Հա, մեկը չեքտրուն այդ արեք, այդքան բան խնդիր չի։ Չնես մի ասեք չի բաժանվում, որովհետև դա մանկապարտեզում չէր բաժանվում, հիմա աստեղ բանը, կոտորակն էլ թիվ է։ Իրացիոնալ թիվ կա, ես եմ տարբեր ձև, դոլը կոմպլեքս թիվ կա, եսա կասեմ։ Թիվը թիվ է, չեմ ասում բնական թիվ կամ ամբողջ թիվ։ Շատ հեշտ 5-րդ դասարանի խնդիր է։ Ահա։
Այնպես որտեղ ուրիշ բան պետք չէ լինել լոգարիթմ, սինուս, ինտեգրալ բան, այսում հավանականություններ տեսություն։ Երկրորդը $1 կվերցնի, Հա։ առաջինը 7։ Բաց պատանը ճիշտ լուծացիր։ Չինտեգրեցիր, չէ՞։ Կոտրակ էր միայն քո ասած։ Ոնց լուծեցիր, ում ես արի լուծել, թե մի քիչ սպասենք, հələ փորձեք, ով ուզում։ Լավ, մի հատ է որ լուծել ես հաց է ուտում էլի ցուկը առանց հացի լավ չէ։ Մեկը 3 հաց է դնում, մեկը 2։ Այնը բան չի դնում, անում $5 տալիս է, ոնց բաժանեն։ Դա լավ ամբողջ թվերով լնում։ Հա, հավասար ուտում են, այդ պայմանը չի փոխվել, այդ $5-ն էլ հերիք է, էլ այդ հացերի համար։ Դեն լուծեցիր, այդ էլ հաստատ կլուծես։ Բայց անոնը լավ չէ, հաճ չէ էլի։ Վայ, Վլադ։ Վլադիմիր Իլիչ Լենինի անունը։ Դա Վլադի Կավկազ, Վլադի Վաստոկ, տիրիր նրան։ Տիրիր արևելքին, հա, տիրիր Կովկասին։ Վլադ Կիրիշն, հա։ Հա, հայք, դա բարդ խնդիր, հա։ Գուներ լուծում ես, կոտորակ չես կարում գումարես անես։ Այդ կոտորակը գումարեք անեք, միտքը հասկացեք կլներ։ Հա, անե, կան բարդ, հա։ Հա, կախել է, շատ գուտ։ Բա որ չեն կանում բան անեն, շարեկցում են կամպյուտերի վրա, իրանք մեղ չունեն, կախել է։ Լավ արդարանալու միջոց է։ Լավ, դո Վլադեսյանի վերջ ասեն, նոր ես հասեն։ Հա, վեգեն, այդքան։ Դո կալկուլատորի գործը կոտորակը գումարի անե։ Դո 4-1 չի։ Դա չէ։ Բայց լավ է, չէ, անթորդի թվեր են կոտորակ, բայց վերջում կլոր թիվ է տալիս։ Գազ լուծես, ես ասեմ օրինակ Վլադը կասեր, արի լուծը, հալա։ Ամեն մեկը կերել է 8, 3-րդ թիվ այլ, զուգ եւ այլն։ Խնդրեմ։ Ամեն մեկը կերել է 8-րդ զուգ, բոլորն են։ Եթե ամբողջ մասից նրանքից հանենք 8-րդ զուգ, կտեսնենք, թե ինչքան մասնա ինքը դրել, բայց չի կերել։ Մասնա 7-րդ։ Սրանից, սրա փայից ես քանակերը, սրանից այդ պետք է նայեք իրա։ Այս պրոպորցիայով էլ պետք է բաժանվել։ Ես նրանց Հա։ հարաբերությունով էլ կարող ենք գտնենք, որ այս Հա, բարձ է 7-1 է, չէ, 7-րդ։ 7 մասի է։ Հասկանալի է։ Այս համարյայի փայը կերել է։ Սրա փայից ինքը կերել է 1-րդ, լրիվ ճիշտ է։ Սրա փայից ահագի 7-րդ, դրա համար 7-1 պետք է բաժանվել։ Նույնը հացերն է, էլի, որ մի հատ հացերը լուծել։ Մեկը 2 հատ է դնում, մեկը 3 հատ։ Ինքը $5-ն է տալիս։ Ինչպես արդար բաժանել միմյանց միջև։ Լավ պրեշտավ ոչինչ։ Հա, դա այսինքն 1.4 էլի 5-ը։ Հա, մեկին $1, մեկին $4։ Այնպես մի քիչ բան խնդիր է։ Բավական հեշտ։ Ուրեմն կոտորակ չսիրեցիք։ Հիմա 2 հատ թիվ եք ասում, մեկը մյուսի քառակուսին լինի։ Սենց 2 հատ թիվ են գրում, մեկը ես կարամ ասեմ։ Ամենաբարդը 0-0։ Մյուս բարդը, չէ, բարդադիր չէ։ Մեկ էլ 1-1։ Դե 2 հատ էլ ասեք։
Չկան գիտեմ -1-ի քառակուսն -1 չի, չէ՞։ 1 է։ Ինչ լավ չէ, լավ չէ։ Արմատ 1 Ոնց։ Արմատ 1 կլինի, արմատ էլ չկա, էլի 1 է։ Չէ, չէ։ Չկա, չէ՞ ուրիշ, թե կա։ Կան։ Բայց ձեր չսիրած թվերից է։ Կես դիվա։ Կոտորակով է, ասա։ Ինա կոտորակ չեք սիրում, էլի շտիպ չեք սիրում։ Դա ասա, եթե նբարդած կեսի գուբարած 10 ինչ կլինի։ Կեսի։ Կեսի գումարած 10։ Կեսը 20, 12 110։ Եթե չես կիսում, բաժանում ես կեսի։ Բա, բաժանած կեսի 100։ Չէ, լուրջ։ Եթե չեք իմանում, շարը գցում եք ինչ, հանրահաշվի վրա, չէ՞։ Սպասեցի։ Ժամից չանցնի, չէ՞, դժվար։ Կանց, նա։ Հա, այգին։ Հա։ Հա, խնդիրը ստա։ Երկու հատ թիվ են, մեկը մյուսի քառակուսին։ Սրանք լավն են, էլի լավերից կան։ Երկու հատ էլ կա։ Չանվեր, մավեր, չնո սովորական լավ թվեր են, նորմալ, ձեր չսիրած թվերից են։ Մինակ կոտորակ չեք սիրում։ Կոտորակս բաց է, մի հատ էլ են հենց հուշեցի, դրա համար իշեցի, ասես, բացի կոտորակ ուրիշ թիվ էլ կա։ Օ, նույն ոնց։ Արմատ -1 ինչ ասեմ, մի հատ կարճ բառ չկա դրա տեղը։ Կոմպլեքս թիվ։ Անունը մոռացել եք։ Արմատ -1-ը կեղծն է, կոմպլեքսը 2-ի գումարը։ Դե մի հատ գրեք լուծեք։ Մեկի x նշանակեն, մեկի y լուծեք, տեսեք ինչքան լավ կստացվի։ Կան լավ թվեր են։ Ուրեմն բացի իմացեք, որ կոտորակ չեք սիրում, նաև կոմպլեքս թվեր չեք սիրում։ Չէ, դա ատն ասեցինք, մնաց լուծելը։ Այն էլ չթողում։ Լուծենք, դե հուշեցեք, մեկը x, մեկը y և այլն, երկու անայտով երկու հավասարում, տեղադրում եք, ընդեղ լավ քառակուսի հավասարում է ստացվում։ Հա, ասեք բար չեք գրում, հարկին ոնց էր անում, մոռաց, հրաչ, բա գրի, ասեց էր այդ արմատ -1։ Ունակ արմատ -1-ի արմատ -1 աշճան իշքան կլնի։ Ասմասի իրուն թիվ ասաց։ Մոտ 2.22-ի անետս իբան։ Հեսա կապացության լավ։ Բայց դուք սա լուծեք, նոր գործովար ասնի սրան։ Կոորդինատներով չէ, Չէ, գրում եք, Այդ x-ը ասա x-y-են, չէ, ասացի մեկը մյուսի քառակուսն, ասեմ x քառակուսն y, մյուսն էլ ինչն է, հակառակ է, y-ը x քառակուսի։ Չես նույն բանը գրեցի, տեղերը փոխեցի։ Լավ x y-ի քառակուսի, չէ։ Սուս բան չեք սիրում։ Ստեց էի գործում։
Դե ինչ չեղավ։ Հա y-ի տեղը ինչ կրենք x քառակուսի x-ը հավասարը x-ը 4 կլինի, չէ՞։ Ես ոնց եմ լուծում x-ին 4 անած x-ը հավասարը 0, x-ը ընդհանուր են անում։ Հիմա x խորանարդ -1, ասես մի հատ բանաձև կա, իշքան հիշում եք կամ չեք հիշում։ A խորանարդ -b խորանարդը։ Այս լուծումը այն է x-ը 0, x -1-ը 0 լուծումը մյուսն է, ձեզ մնաց սա, x քառակուսի պլյուս x պլյուս 1։ Այս էլ հայերը ինչի բանան չիմանան, ասում են d-ը քառակուսի հավասարումը վրաց լուծում են։ Այս դեմ բացականը կանգնում են, բայց այդտեղ չարժի կանգնել է, կոմպլեքս թիվ է։ Ոնց արմատները մի հատ հիշեք։ Ինչ էր -4-ը նված, մինչև այդ -1 պլյուս մինուս լավ, արմատ b քառակուսի 4-ացեն ինչ է տալիս։ 4 -3 չէ լավ։ Մի լուծումը են է, մեկը են է։ Հիմա եկեք, լավ, սա մաքրեմ։ Մի հատ փորձենք էլի, տեսնեն։ Իսկականից մեկը մյուսի քառակուսին է։ Եթե արմատ -1 թիվը շատ եք սիրում, կարելի է այսպես գրել։ Չէ՞։ I-ին արմատ -1-ն է։ Կեղծ միավորը։ Արմատ 3, բաժանած 2-ը։ Հա։ Հիմա եթե պլյուսովը քառակուսի բարձրացնենք, մինուսովը կստանանք եւ հակառակ։ Մի հատ փորձենք, էլի։ -1 գումարած I արմատ 3 բաժանած 2-ը քառակուսի բարձրացնենք։ Հա, A + B-ի քառակուսի 4, ստեղ ինչ կլինի -1-ի քառակուսին 1 -2AB, հա։ Սրա քառակուսին ինչ կլինի, քառակուսին -1 է, էլի, այսինքն -3 է։ Հա, ինչ եղավ, -2 I արմատ 3 բաժանած 4-ի, 2-ով էլ կրճատենք, -1 I արմատ 3 բաժանած 2-ի։ Ճիշտ է, չէ՞, ուրեմն մինուսովը բարձրացրեցինք, պլյուսովը ստացանք եւ հակառակը, թե չէ։ Այլ էս պլյուսովն է։ Նույնը եթե սա քառակուսի բարձրացնենք, այն կստանանք։ Եղա։ Ուրեմն բաց է այս թվերից երկու հատ էլ ասած սիրուն թիվ կա։ Այնպես բան թվեր չեն, հա, կեղծ են ասում կոմպլեքս, բայց շատ է լավ օգտագործում, որովհետեւ եռանկյունաչափության են դժվար սինուս կոսինուս ալֆա պլյուս բետա բանաձևեր, բանը որ ալիքային շարժումների, բանը ժամանակ տատանումների պետք են, փոխում ենք, դառնում է բան, ցուցիչային ֆունկցիա։ Իսկ ցուցիչի գործողությունը շատ հեշտ է, A-ի n-ը, n անգամ A-ը եւ այլն։ Իսկ եռանկյունաչափության այդ գործողությունները անել են չի։ Այդ դրա համար էլերի գանձն են ասում էլ։ Ժեմչուժինա էլները։ Այսպես կապ կա ցուցիչային ֆունկցիա եւ բաների միջև։ Տեսել եք։ Սրանցով շատ հեշտ սինուս 2 ալֆա, կոսինուս 2 ալֆա բանը ստացվում է, վարկյանական։ Էլ չեք դնում մտածում, ոնց դուս բերենք, ոնց ենք մոռացել, ինչ ենք արել, էլի։ Հա, կարելի է ցույց տալ։ Օրինակ, ով է հիշում սինուս 2 ալֆան ինչքան է։ 2 կարող եմ 2 տարի անցնի մոռանալ, բայց ես եթե չմոռանալ, իսկ կոսինուս 2 ալֆան 2 կոսինուս քառակուսի ալֆա մինուս 2-ը շատ է։ Ավայ։ 2-ը մի քիչ շատ է։ Բայց կարանք մինուս 1։ Հա, կարանք հենի փոխենք, հա, գիտենք։ Ամեն մեկից հանած 2 սինուս քառակուսի։ Հա։ Այդ անցումներից հետո լավ սիրուն բան է ստացվում, ինտեգրալները հաշվելուց հեշտ անում է։ Հիմա սրանք այսպես փորձենք սրանից ստանալ։ Տեսեք, քառակուսի բարձրացնելը առանձնապես դժվար չէ այս դեպքում։ Ինքը ներկայացնում է իրանից ինչ, 2-ը բազապատկում ենք։ I անգամ 2φ, ճիշտ է։ Ցուցիչի գործողությունն է։ Իսկ այստեղ
Փակագծով քառակուսը նայեք։ Կլինի կոս մի անգամից գրեմ էլի։ Պլյուս 2 կոսինուս ֆի ի կա, չէ՞, հա։ Բերենք առաջ։ Սինուս մի հատ էլ տեղ չմնաց։ Մինուս, չէ՞, սրա քառակուսը։ Սինուս քառակուսը, հա, ֆի։ Իսկ սինուս 2 ֆին, այս բանաձևի նայեք, ե-ի նո պլյուս չգրեմ, լավ։ Ի 2 ֆին ինչ է ներկայացնում, նույն սա արտագրեմ։ Կոսինուս 2 ֆի գումարած ի, չէ՞, սինուս 2 ֆի։ Հիմա սա սրան, հա։ Հասկար։ Հա, ի քառակուսին մինուս է, էլի։ Մինուս 1-ը դրա համար։ Քիչ սովոր չենք էլի, անտա քառակուսին դրական է, բայց կոմպլեքսը օրենքները։ Լավ, հիմա մի հատ ուշադիր նայեք։ Սա սրան է հավասար։ Կեղծ մասն ու իրական մասը չեն խառնվում։ Ուրեմն իրական մասը որ է, ասիկա ի չկա, դա իրանց ներկայացնում է սա։ Դա լավ է բանաձևը։ Կոսինուս 2 ալֆա։ Իովն էլ իքնա, կեղծ մասն էլ էս է, սինուս 2 ալֆա։ Տեսեք, ասես մի անգամից ստացվեց։ Ոնց է կարելի է, ասես սինուս 3 ալֆան ստանալ եւ այլն, ստեղ 3 դրեն։ Բաց այդ ուրիշ շատ գործողություններ ասեմ, այս ցուցիչային հետ որ շատ հեշտ է անելը։ Փոխում են այդ տատարումների ալիքների տեսության մեջ, լրիվ ռադիոտեխնիկա, բան ֆյուրերի շարքերը բանը կա, գրում են ենթադրեք բանաձև անգամ կոսինուս օմեգա տե պլյուս ֆի։ Այդ կոսինուսը փոխարեն գրում են ռեալ մաս ե-ի։ Ու սա գործողությունները սրանով անում են, հետո վերջում փոխում են բան։ Ռեալ մասն, իրական մասն են վերցնում, էլի, ոնց որ ես արեցի, այս իրական մասը վերցեցի էս էր, կեղծ մասը էս էր։ Հա։ Նա բայս է ոնց է ստացվում։ Հետաքրքիր բան է, էլի, կեղծ աստիճանն է, ասես նա սիրուն իրական թիվ է տալիս։ Ասեմ, թե մեկի շատ գերան, տրամաբանական բաներ ասեմ։ Դա հիմա ի աստիճանը։ Ստեղից ի ինչը կլնի, հետաքրքիր է։ Ե-ի ի պիկեսը լնայեք ինչ է։ Կոսինուս պիկես ի սինուս պիկես ի է, չէ։ Ես ինչ է, 0 է, ես էլ բանը։ Ահա, ես ի փոխարեն գրենք սա, ի պիկես, վարսասնենք ի աստիճան, չէ։ Ես միս իմ թողելոք մն, ահա, արդեն որ բազապատում են, հիմա ե-ի մինուս պիկես։ Ես էլ դա ճանաչում եք, լավ բանա, մեկը բաժնած ե-ի, երկուսը ինչ-որ 7 է, 1828 եւ այլն, 1828, 4509 եւ այլն։ Հա։ Պիկեսն է դե մոտարապես ասես 1.57։ Անց հաշվեք մոտարապես էս բանը տալիս է։ Հա չոփերով խնդիրներ չէ՞ սիրում հա։ Հեսա մի հատ ասեմ լավերից, թելը ժամանակ չունենք։ Երկուսն է։ Լավ, ընդմիջում անենք դուք ասեմ այդ մի անգամից։ Սան, երկուսը, արդեք որ 7-ի բաժանում են, համայրա 3 են ստանում։ 12-ը 7-ի։ Իհարկե ոչ, 22-ը։ Ահա։ Մոտավոր է, բայց էլի մի չոփ տեղափոխում եք մոտավոր է ստացվում։ Էս էլ է 3, բայց ավելի լավ էլի։ Մի քիչ գեշ է, բայց դե ոչ, չէ, լրելի է։ Մի քիչ ներելու է, չէ։ Մի չոփ տեղափոխում ենք, որ էս
մոտավոր հավասարում ստացվի, հավասարություն ավելի ճիշտ։ Սրանից լավ ալում են մի քիչ։ Էլի պայմանը նույնն է, հավասարի նշան ներկա։ Հա, հավասարը մի քիչ գեշ հավասար է, էլի մոտավորապես։ Բայց լավ բան է, էլի։ Դագին մեջ ճշտություն է։ Մի քիչ ինքը գեշ է ստացվում, բայց ամենայն դեպս էլի բան է, էլի։ Ունենք դեղ արմատը, եթե նայենք, էլ ենքան սիրուն չի, որովհետև բայց էլի լավ է։ Որովհետև նո արմատը մի քիչ էսենս են անում, էլի, ստեղ ուղիղ նոր։ Էս ճշտության, բայց դե ներելի է, էլի, ստեղ էլ մի բան։ 7-ի մի հատ հանին X-ին կոմը դնենք 16-ով ավելի մոտիկ կիրողոցը։ Որը, այս մեկը ուր դնենք։ X-ից Չէ, X-ից սյանը բանել է սյանը, էլ։ Բայց ձեր թիվ չեն գրում, չէ։ Այս պետք է շուտ ասեիր։ Ինչ լավ է մաքրում, թե չէ։ Դա շուտ պետք է ասել, լավ է։ Լավ է ուշ, քան թե ավելի ուշ, չէ։ Անեղավ են ռոմեացու։ Լավ է, այդ ռոմեացու կտակը երևի վերջում լավ չլսեցիք, այդ լուծեցիք, աղջիկ տղա ծնվել է բան։ Լավ, սա անենք, հետո լունը քեզ խնդիր է պետք է լուծենք։ Նոր կվերլուծենք։ Ավելի մոտ, հա, 3-ին պետք է ստանանք։ Իրեքին մոտ չէ, ինքը իրեքն էլ ավելի, հա։ Որը շպրտեն։ 22-ի մի հատ շփոթենք կդառնա 21-ը բաժանած 7-ի մաքուր 3։ Մաքուր, հա։ Չէ, ափսոսա գործում։ Շպրտ։ Խնդրեմ։ Այն առաջի X-ը մեկ էլ վերջին մեկը արմատ սարքենք, երևը կստացվի արմատ 11-ը բաժանած, մի հատ էլ դե արմատ սարքենք, արմատ 1։ Միան պետք է սարքենք։ Չէ, դա շատ չով շարժեցիր, հա, ոչ է։ Մեծ ստացած թիվը պիտի 3-ից Մոտիկը լե 3-ին մի քիչ ասնել է, տեստիվ, եթե ճանաչում եք, վռած կասեք։ Պին, ճիշտ է։ Ես է անում, ստեղ մի քիչ գեշ պիա, այդ եմ ասում, բայց դե պիա էլ։ Էլի օրիզոնական է հայտնում ես։ Արքիմեդը հենց ես էր օգտագործում, էլի պիի տեղը։ Սա շատ մեծ ճշտությամբ լնում է։ Այնպես չէ, էլի պատահական։ Ասնենք ռոմեացիներն, դրանք իրավաբանություն են շատ սիրում, քաղաքականություն, ես ինչ, հույների նման չեն էլի մաթեմատիկա դեզդեն։ Մի հատ խնդիր ունեն, ոսոր ասած հայտնեն էլ իրավաբանական թեկությամբ է։ Այդ որ ասեցի, եթե տղայա ծնվում, տղա մայր հարաբերությունը ունեցվածքի, երկուսը մեկի է, շատ հեշտ խնդիր է։ Եթե աղջիկ է ծնվում, լավ, հակառակը, լավ, տարբերություն չկա, մեկը երկուսի է։ Բայց արի դու տես տղայա ծնվում աղջիկ, հիմա ոնց բաժանեն ունեցվածքը, ինչ համամասնությամբ։ Շատ հեշտ խնդիր է, պետք է լուծեք։ Մինչև օրվա վերջ։ 1/6 լսել եմ, բայց ոսոր լավ չի 1/6 անում են։ Հա։ Գիտես։
Դե բան արա երկու տղա ծնվի։ Էլի նույնն է, ամայնակ լուծես, չէ՞, հա, բայց ձեր չանես։ Դա ինչ անեմ, քեզ կնդիր ասեմ պարապ չմնաս։ Այս ամաններն են։ Երկու հատ ավազը ժամացույց են, մեկը 4 րոպե է, մեկը 7։ Ավազին գիտես։ 9 րոպեն ստանաս։ Հա, մեկը շմտած է, սա ոչ կմտա։ Թե պետք է իմանաս։ Այս բանը կարող է բան չէ։ Հաստ։ Ում երեխեքի։ Թողան զաթը որից պետք է երկու անգամ շատ ստանա աղջիկն էլ հետը լավ արու, քանի տոկոս։ Չէ, դա սխալ է, դա արդար բաժանում չէ։ Բալուշ տղա։ Աղջիկը 50%, որը տես։ Ամեն էլ ասեր պրծ։ Լավ ասեցիր դիանը։ Բաղոր երկու հատ տղա ալն է, կամ երկու հատ աղջիկ էտ էլ լուց է։ Լսեցիք չէ երևի, նահար բարձր ասեց, բայց ընչի։ Դա մեջը բան չկա, այս մեկը x ենք նշանակում, ծածրից։ Աղջիկը x, համապատասխան մայրը կլն երկու անգամ շատ 2x, տղեն մնում է տղա, 4x։ Բակ, 7 է, 7x-ը, դա հա, մնացածը կամ երկու աղջիկ պարզը, լավ արեցի, չասես։ Պարզա չէ, 7 մասի շոր անկանակության փողուն է, 1/7 աղջկան է, վերջ 2/7 մորը, 4/7 էլ տղա են, եղա 6 չկա աստա, 6 գործ չունենք։ Մնացածը կարելի է փոխել, բայց առանձնապես բան չի փոխ, որ ասեմ երկու տղա է ծնվում կամ երկու աղջիկ, նույն բանն է։ Լավ, հեսա մի հատ ուրիշ էլ ասեմ, էդի բան, ենթադրենք նույն գումարով ապրանք ենք առնում, այդ ապրանքի գները հարաբերում են 2-ը 3-ի, նույն գումարով երկու տիպի։ Կշիրները ոսկե հարաբերեն, հա, գշիրը ասեցի, խնդիրը հիշեցի, հեսա կասեն, նա։ Չէ, եթե բան, նո ես կոպիտ ասած նույն ճանապարհը ասնելուց արագությունները էսենց են հարաբերում, ժամանակները ոնց են հարաբերում։ Նույն ճանապարհը անցնելուց։ Հա։ 3/2, չէ, պարզ։ Հակառակը։ Կամ եթե 1/2 վերցնեք, եթե մի մեքենա արագություն երկու անգամ շատ, երկու անգամ շուտ կհասնի։ Դա շատ պարզ է, բայց մի քիչ շարունակենք էլ այս դեպքում։ Առաջարկ եղավ, թե չէ։ 4-3-2, բայց մարդը կարող է չհամաձայնվել։ Չէ՞։ Բոլորն են համաձայն, թե չէ։ Ես նայում ես, անդ մոռացա, Ռոբերտ, նոր խնդիր է։ Մտածելները լավ է, այդպես բանը, բայց մաթեմատիկական բանը ոսոր մի ցածր լինի, որովհետև այդ հարաբերության խնդիրը շատ է, խնդիր են հացերը, ձկները, բանը, իմաստով մաթեմատիկայի շատ հեշտ են, բայց այն մտածելու տրամաբանականը, հա, կամ տեղյակ է, կամ բավական բարձր է։ Հին խմբ հետ համեմատած։ Սա է շատ հասարակ բան է, պետք է ճիշտ ասեք։
Կարեք փոստական թիվ վերցնեք, ստանաք, էլի։ Օրինակ սրան դու համաձայն ես ան։ Դու ասել ես համաձայն չես, դե որ համաձայն չես մաքրեց։ Ձյան համաձայն ես սրա հետ։ Եթե հարագությունները հասկանալի է, չէ՞ խնդիրը, հարաբերում են հետևյալ կերպ, նույն ճանապարհը հասնելուց, ինչպես են հարաբերում ժամանակները։ Այս ինչ լավ բան ասել է։ Ո՞ս մաքրում։ Հա, գտնենք ժամանակների հարաբերությունը, որը բավական հեշտ խնդիր է։ Նույն ճանապարհը հասնելուց ասենք թե լավ, նշեմ։ V1 բաժանած V2 այս հարաբերած գտնել, հա, դարձած, լավ, այս տերը, նույնը, T2 և T3-ը, որը հավասար չէ սրան։ Երեկատ հարցական դնել։ 12 փոքր ացրա։ Մի քիչ փոքր ացրա։ Կարաս կրշատս։ Ճիշտ է։ Լավ է 4-3-ը։ Ինչով է լավ։ Բայց այդ է, հա։ Այն որ գրեցեք 9 էր տալիս, արտադրյալները պետք է նույնն լինեն։ Հասկացա՞ք թիվը։ Տալիս է 6, այն էլ ճիշտ այսօր, բայց հարաբերությունը կարող եք կրճատել 4 և 3։ Բոլորին պարզ է։ Չէ՞։ Եթե հարց կա, կարող ենք տառերով գրենք, բազապատկազմ, այլն, բայց իմաստ չունի։ Կարևոր է երկուսի արտադրյալը նույն բանը տա։ Արագություն անգամ ժամանակը տալիս է ճանապարհ, այդքան։ Այս սխալ կշերքի խնդիրը դուրդերից չեկավ։ Այդ վերջնական լուծեիք։ Լավ, ձեռդ ես բանել մտածեք, հետո այդ ընթացքում երկու ժամացույց ունենք ավազե։ Մեկը 4 րոպեանոց է, այսպես ասած։ Մեկը 7 րոպեանոց։ 9 րոպե ոնց ստանանք։ Շատ հեշտ խնդիր է։ Լավ, հեշտացնում է խնդիրները։ Բայց սա հատ մտածեք։ Չէ, կես աշկով չէր եմ։ Չէ։ Այնտեղ կասեք ինչ էր խնդիրը։ Ունենք ավազը ժամացույց, շուրան տալիս։ Մեկը 4 րոպեում է վերջանում, մյուսը 7։ Իսկ պետք է 5 րոպե ստանաք սրանցով։ 9 րոպե։ Ասեք 9 րոպե անցավ էս պահից։ Մնաց թեթև խնդիր է։ Լավ, այսը մտածել շուտ մի ասա մի քիչ։ Այս կշերքն էլ հեշտ բան է, շատ հեշտ է։ Սխալ կշերքը լծակավոր են ասում։ Այս կողմը դնում եք ապրանքը A կիլոգրամը, այն կողմը դնում եք B կիլոգրամ։ Ապրանքի հրյալ քաշը ինչքան է։ Այսինքն 7-ը շուտ տալի 4 րոպե, սա դաղա 3, սա 4-ն է, մեր րոպեն։ Դու մի հատ է շուտ ես եկել 0 կալի, մի հատ է կոնգա, մի րոպե է։ Մի քանակ։ Հա դա շուտ։ Ասեմ այդ ռեժիմը։
Սա ասեք լավ, արդեն մի մասը գիտեմ։ Այդ երկուսն իրար դնում ենք, սկսում է թափվել, այսինքն երբ որ 4-ը վերջանա, 7-ի մեջ արդեն 3 է մնալ։ 4-ը մի հատ ենք փորացնում։ Լինում է 4-ը մի հատ ենք փորացնում, մի հատ։ Մի վարքան ասեմ, հա։ Այս 4 րոպեանոց ավազի ժամացություն է, որ թափում, մենակ այդ 4 րոպեն ունենք, կես մեջ։ Հատա 7 րոպեանոց, ոնց ստանանք 9 րոպե։ Այսինքն հենց իբիկվանից սկսում ենք 9 րոպե պահում ենք, ասում եք սրանցով։ Ինչ անենք, հա։ Այս ծանոթ խնդիր է, երևի մի քիչ մտածեք, 8-5-3։ 4-4 են բաժանում։ Մի հատ 8 լիտրանոց բան գա ունենք, որ լիքն է, կաթա, եթե գինի սիրում եք, գինի է։ Արաղ չի լինում, չէ՞։ Հա, 2-4 ստանանք։ Երկու ձև։ Այս տիպի խնդիրներ շատ կա, է։ Տարբեր բան, մի հատ 8 լիքն է, բանկաներ ունեք, 5 լիտրանոց, մեկը 3, դու չափ մապ չկա, ասես դներ գծեր քաշաշ չի։ Ստանանք 2-4։ Պարզ բան է։ 8-5-3, 8 լիքն է։ Որ պարզն ես, ես գից քաշեք, ես 0-1 գրեք, ես 8 լիքն է, գրեցի, ես գծեր ես, ես գնացեք։ Կես իրա երևում է, չէ, այսինքն աշկաչափով։ Չէ, դա ասենք չէ։ Աշկաչափով սկետ տակարի կեսը չէ երևում։ Այդ էլ իշեցի մի հատ խնդիր կա։ Չէ, 5-ից 3 կարանք լցենք, 3-ից 5, ինչ ուզենք անենք, այդ 3 բան կանա, 8-ը լրիվ լցած, հա։ Դատարկել 5-3 կա։ Հիմա 4-4 է պետք։ Մենթադրենք գինիա, մարդը եկել է առնի, 4-4 բաժանես, ասես կա։ Չէ, երկու ձև կա, եսեմ, այդ պարզ երևում է։ Նահար մի բարն էլ հիշեցի մոռացա, որ ասի։ Լավ, վերջը։ Հիմա սա հասկացաք։ Չէ, լավ, էսի ասա, ուզում ես արի գերի։ Առանձնապես։ Հա։ Այդ եկա լիտրները լցիր բաժակը։ Աշխատեք քիչ գործողությամբ, էլի 6 հատա, 7 հատա, ինչ։ Մեկի շոր 6 գործողությունա, մեկի 7-ով ալ։ Այս 5-ից այստեղ մոնեսնես, ստեղ կմնա 3, ստեղ 4։ Ասում ենք։ Մի հատ էլ 3-ից էդ էլ գերել է, գնանք հանի հատա։ Գիծ։ Ոնց գնաց, հա գիծ, այստեղ էլ է գիծ։ SLD։ Կանի գործողություններ է, 1, 2, 3, 4, 5, 6։ Չէ, էսի է։ Հա, մի անգամ ես ես արել, հա, 7 հատ, հա։ Բայց կա 3 հատ 3 լցում ես, տեղից, ուրիշ ձևել է, գրեք, կարող է մի քիչ կարճ լինի, թե ամայրան նույնն է։ Հա, մի հատ 3 լցում եք, 5-ը, մի հատ էլ 3-5-ը, ստե արդեն բանա, մեկ ամնում էլ է, ստասվում է։ Նույն գործողությունն է գալիս։ Համարը լավ չեմ հիշում, բայց նույնն է կամ մի հատ ավել, մի հատ կարճ։ Այս երկրաչափորեն այնքան սիրուն են լուծում, բան կա էլ, այս ձև կա, գծերը զուգահեռ քաշում ես, այնտեղ այս տարբեր թվերի դեպքում էլի, մի անգամից ցույց է տալիս, էսի չի լինում, ասե 11, 6, չգիտեմ 4, այդ 17, 10, 3 եւ այլն, էլի։ Լրիվ երկրաչափական այս զուգահեռ գծերի բան քաշում եք, լավ, դրա ժամանակը չի։ Դա պետք է գրեք։ Երկուսը չէ, շատ տարածված է, ասում է 5 ու 3 ունենք, 2-4 լիտր ստանամ, բայց հետի կրանթից։ Լցում ես, թափում ես, 2-4 ստասում է։ Ընդհանրապես է շտա, էլի։ Շատ տարածված է, էլի, հարցումների մեջ։ Ոսորի իշ նայում ես, այն բանը կա։ Մարդը պետք է ոչխարը խոտը գալը հասկացնի ջուրը։
Մեկ ոչխարը այծա դառնում, գայլը մնում անում է, նա քյալամա կաղան բա դառնում։ Մեկ մի քիչ բան է փոխում, բայց այդ հին ամենատարածված բանը։ Թե երկու կշռում ենք անում, մի հատ աչ ենք դնում, մի հատ ձախ, թվերը ստանում ենք ու մի անգամից ասում ենք։ Ճիշտ։ Կշռաքարերը հա դե քաշի իմանում ենք, էսյանը դրած ինչա ցույց տալիս, էսյանը դրած ինչա ցույց տալիս։ Հա դες ասեմ թե ֆիզիկայից մոմենտների կանոնն է, էլի։ Կշիռ անգամ ենթադրենք, այս բազուկը L1 գրեմ, հես էլ L2։ Այստեղ ենթադրենք ապրանքն է, ասեմ, PA։ Մի հատ էլ թող հակառակը լինի, P-ն ստե գա, այս էլ B լինի։ Այս L-երը չի փոխվում, մեկը երկար ու կարճ է, հավասարի դեպքում է ճիշտ։ Այս էլ L2, L1։ Դե մի անգամից լուծեք, այլևս բան չկա։ Այսինքն անգամ այս անգամ էս է, հավասար էս անգամ էս է։ Մոմենտների կանոնն է, լուծեք։ Բայց այդ հանրահաշվի արտահայտությունը բան արեք, հավասարացրեք, լուծեք։ Չունի։ Հա չի փոխում, տեղերն է փոխում, էլի դու կարճ ասած ես։ Տակինի Հա, տակինը թարս եմ գրել, հա, չէ։ Տակը բազուկը չի փոխում, տեղն է փոխում, հա։ Բանդեղ ենք բեկերել։ Դե ուրիշ քաշ է, էլի հավասարակշռում։ Միտեղ 4 կիլո է, միտեղ 9 է։ Իսկական քաշը ինչ կլինի։ Իստոմա 4 անգամինը կլոր թվեր են։ 6 կիլո է։ Չէ գումարես կիսը սխալ է։ 6-ի կես չէ։ Միս միջին երկրաչափական է, միջին թվաբանական փոքր է։ Դե լուծումը ասեցի P անգամ L1 են գրում, հա։ Բանը L1 բաժանած L2-ը մի դեպքում հավասարը P բաժանած է մյուս։ Չէ դու P չէ L1 բաժանած L2 ստանաս, դու L1 L2-ը ստեղից, չէ երկարացնում ես, ստեղից L1 L2-ը ո՞ց կարելի է վերա։ Մյուսը ինչ էր ելնում P անգամ L2-ը հավասար է B անգամ L1։ Դու եթե ուզում ես թողես, պետք չի թողել։ Ես էլա 100 տարի պետք է բազապատկում ես։ Երկուսը գլխին է քար անգնում։ Կրճատվում են, էլի կարճ ասած։ Հա։ Ծանր քար է, մի գիտես, փոքր է։ Ծանր է, պետք է երկուսը վերացնի, չէ՞ էլ մեկ էլ երկուսը։ Դե չէ դու հարաբերություն ես գտնում ինչ։ Հեսա հասկանալի է։ Իրաս լես որ կշերկը որ սխալ լինի, ասես մի հատ էլ ստե դե արմատ կանես։ Դե կարած խափես, գումարես կիսես, ասես միջինն եմ վերցնում, ռեալ 6 կիլո դու 6.5 վերցնես։ Մարդս էլի կարող է մոմենտների կանոնը լավ չիմանա, որ ասում էր խնձոր ծախողը, այդ էլ դեղը խնձորը լինի։ Չէ, ստե դնում ես, հա։ Ինչ-որ ասեցի, հեշտ է, բայց չլուծվավ։ Չէ։ Դու մոտ լուծվավ թող ասի։ Որը։ Այս ժամացույցները։ Այդ դիլը լուծում է։ Հա, հələ գործընթացում է, չէ՞, process-ը։ Գործընթացում է։ Դե լավ, որ գործընթացը մեջ է, մի հատ էլ ասեմ մոտ գործընթացը մեջ չէ։ Հա, լավ, լուծվա։ Աբե քաղաքները երևի սիրում եք, որ դեմդիմա շարժվում են։ Նա շատ հեշտ է ասում։ Երևանից ենթադրենք ավտոնա դուս աշտարակը պետք է, աշտարակ ավտոնա դուս գալիս, ընդեղից հեծանիվը։ Ավտոյի արագությունը մեծ է, հանդիպման պահինով ավելի հեռու կլինի Երևանից։ Ավտոն ու մարդիկ ասում են ավտոն։ Ստեղից էլ հեծանիվն է, ախար հեծանիվը արագությունը փոքր է 3 անգամ։ Հանդիպման պահին ով ավելի հեռու կլինի Երևանից։
Կարծես դեր կա ավտոնա։ Բայց իհարկե հավասար են։ Հա, մի քիչ խաբուցի խնդիր է, որ դեն մի քիչ թափով այդում կարող է տանցնել 2-3 մետր մինչև ծանիվը բանան։ Լավ, սա էլ հասկացաք։ Մնացածը։ Հա, սա ինչ եղավ, վերջնական բոլորը իմացան։ Նո հեշտ է դնում եք այնտեղ մի րոպեի տարբերություն կա, այդ թարս որ դնում եք, այդ 8 րոպեին, չէ, 2-4-ը մի րոպե ավելանում է, ասա պլյուսը մինուս փոխվել է։ Այս 4-ից անում եք 7 հետ 1-ը ստանում եք, հետո 8-ին գումարում եք։ Առանձնապես բան չէ։ Լավ, չէ, բան է, հա, ուրիշ բան է, ասում է ավտոն է ծանիվը խառնեցին։ Հիմա 2 ավտո դեմդիմաց շարժվում են, ինչ-որ կետում հանդիպում են։ Միաժամանակ են դուս եկել։ Այս հատնման պահից, այնց ստանդարտ հայտնի խնդիր է, 4 ժամ է տեղ հասնում, հանդիպումից հետո, մյուսը 9 ժամ, ինչքան է տևը մինչև հանդիպելը։ Միաժամանակ դուրս են գալիս, հանդիպումից հետո, այս առաջինը, տեղը հասնում B 4 ժամից, իսկ երկրորդը 9 ժամից։ Այս ժամանակը ինչքան է, այս նույնն է, չէ՞, միաժամանակ դուրս են եկել հանդիպել են։ Շատ պարզ խնդիր է։ Պետք է որքան ժամանակից են իրենք հանդիպել, ասենց հանդիպան, այսը շարունակեց, այսը շարունակեց։ Հիմա, հա, վեսով կմաքրենք։ Right. Хорошо, подытам, մեկ։ Անոտ չէ։ Շատ հայտնի խնդիր են, լիք կնանդունել ցանկությունների բան։ Ամեն տարի համար։ Միաժամանակ երկու հայրից դուրս եկան, դեմդիմաշա հանդիպումից հետո մեկը հասավ ինչ-որ ժամանակից, մյուսը ուրիշ։ Հա։ Ինչքան ժամանակ է տևել, որ հանդիպել են։ 6.5-ը որտեղից։ Ամենահեշտ գործն է։ Գումարում ու կիսում ես, բայց ինքը չի։ Իհարկե ոչ։ Չէ, 4 ժամ, դա։ Այն մեկն է հասնում 9-4 ժամ։ Դժվար էլի։ Ինչ անում, արմատ անեն, մարդը չասես։ Այդ սենց է էտ էլ մտածել, նան։ Կշերքին նման է, թվերը նմն են, չէ, իշկան լավն է։ Այդ սենց է։ Հալ են ես մի աթիվայինը, որ բաժանում ես այդ թվեն 4-ի փոխարեն այդ թիվն ես բաժանում 4-ը նույն բանն է տալիս։ Ուրեմն արագությունը 1.5 ալնում էլ է, դա դրա համար հիշեցել, քննիր հասում է։ Բայց խիստ ապացուցը, բայց էլ է երկու հատ բանը, բայց ծանր քար անգնում գլխն։
Ինչ ալնում ես, մեկը ենթադրենք V1-ա, արագությունը մյուսը V2։ Ասում են V1 տեն հավասար է 9 անգամ V2։ Հասկանալ է, ճանապարհի վրա հավասարացնում։ Հա, մյուսը V2 տեն հավասար էր 4 անգամ V1, ճիշտ է։ Ստեղ եթե արագությունապետ բաժանում ենք, հարաբերություն գտնում ենք, բան ենք անում։ Ամենալավը բազապատկելն է։ V1, V2-ը կրճատվում են, լինում է տեկ հարագություն հավասար է 4 անգամ 9։ Եղավ։ Այսինքն, այս սա ծերից ծեր հետ մտա ժամ, մյուսը ծերից ծեր 15 ժամ։ Հասկացաք ես պահը։ Բոլորը հասկացան։ Պարզապես ճանապարհը գրում ենք արագություն անգամ ժամանակ, մի քիչ հարմար են գրում մաթեմատիկորեն, ասում է։ Եթե մի բրիգադը 10 ժամ գործանի, մյուսը 15, միասին աշխատեն, քանի ժամ կվերջացնեն։ Համատեղ աշխատանք։ Նույն գործն է։ Հա, նույն գործը։ Սես դժվար մաքրում են այս գրատախտակը։ Հետո երկուսի նույն տեմպով, եթե աշխատեն այդ նույն գործը, ինչքան ժամանակում կվերջացնեն, շատ շուտ չասեք եթե իմացա։ Շուտ ասելն է մի բան չի։ Ամենաստանդարտ է։ 2.5x։ Ինչ x։ X չկա, մեկը 10 ժամ։ 1.5x։ Ստեղ չէ տեմ բան ալնում, 9 անգամ 4 արմատան, ուրա չեմ գրել, հեսա։ 6-ը։ Դու բաժանել ես սիրում, բաժանես արագությունը կգտնես, բայ ասի բազապատկում ես քարա բան անգնի, ան V1-ի գլխին, ան V2-ի մի ժամանակ։ Հա, չէ այդ մտել։ Նենը սխալ էր կծիր ջարդեր է ռախոս։ Հա կոնը չէ, հա այդ որ կոնը չի։ Կարա մի հատ էլ ընգնի, չէ։ Լավ, լուրջ ես սամ մտածեք։ Նման այս խնդրին, թե չէ, որ դեմքը շատ նման է, ճիշտ է այնպես դպրոցում դասակարգում են, գիտեք, սա համատեղ աշխատանքի խնդիր է, սա ճանապարհի, բայարկե, նույն բանն է։ Ման չասես, 10 ժամատեղ ասում, ես 15 ես հիշեցի։ Այս նույն գործը ստե ճանապարհը քանդելն է։ Դες մի բուլդոզերը քանդում է 10 ժամը, մյուսը 15։ Երկուսն իրար հետ ինչքան ժամանակում քանդեն։ 6 ժամ։ Այնպես սիրում են շատ գեղեցիկ ասել, որ եթե սա 10 ժամ վերջացնում է, ապա 1 ժամ կվերջացնի 1/10 մասը, մյուսը կվերջացնի 1/15 մասը, երկուսը միասին 1x3-ը։ Կտանեն, կբերենք, ասեն x-ը 6 է։ Բայց այդ լավ չի։ Վերցնում ենք մի հատ կլոր թիվ, մարդկա կոտորակ չի սիրում, էլի, ձեզնից վա։ 30 ժամ ենք վերցնում ու գնում ենք։ 30 ժամը սա կանի այդ տիպի 3 գործ, սա կանի 2 գործ, երկուսը միասին կանեն 5 գործ, 30-ը կբաժանենք 5-ը, 6-ը կստանանք, եղա։
Ես այս պարսերում ստասում է։ Նույնը բանվորներով է պատկերացնում։ Բանվորներով է պատկերացնում, որ երկու նույն սաղ նույն ձևի բանվոր են, երկու բանվոր անում են 10 ժամում, 3 բան։ Երկուսը 15։ 6 ժամը։ Բանվորները ինչ տարբերություն։ Բանվորները կանտեն ճանապարհն է, բուլդոզերը կա, տեխնիկա է, բան։ Ժամերի բանվորների բանվորների։ Մի հատ նորից, հա, լուրջ մի հատ 10 ժամում, հա, դե հա, բանվորների քանակը սա 10 բանվոր անում, սա 15, հա։ Դե, հա, պրինցիպը նույն բանն է։ 30 ժամ ենք վերցնում, որ կլոր թիվ տա, 30 ժամում անունը ոնց էր մոռացա։ Տիգրան, հա, Տիգրան։ Այս տիպի 3 գործ կանի։ Մյուսը այս տիպը 2 գործ կանի։ Երկուսը միասին 5 գործ։ Հետևաբար մի գործը կանի 6 ժամ։ Հա։ Լրիվ դու խնդիրն է, ոչ մի տարբերություն։ Այստեղ կարևորը նու այս կա բան այնտեղ կրճատվում է, էլի մաթեմատիկան սիրում են ամբողջ աշխատանք ընդունել։ Նույն այս բոլոր խնդիրները արագությունների գումարման օրենքն է։ Օրինակ էսկալատորի վրա կանգնածես, էսկալատորը տանում է, հա, չէ շարժում 15 վայրկյանում է իջեցնում։ Եթե փնջացածը դու քայլելով ես իջնում, 10 վայրկյանում է տեղ հասնում էլի։ Հիմա համ էսկալատորն է աշխատում, համ էլ դու քայլում ես նույն տեպով։ Երբ կհասնես, այո, ճիշտ է, 6 վայրկյանն է խնդրի։ Բա էտա։ Ինչի՞ որովհետև արագությունները գումարվում են։ Արագությունների հարաբերությունը դες բար կա։ Հիմա V-ի տեղը գրում են S-ը բաժնած T, այստեղ գրում են դե S-ը նույնն է։ T1, այստեղ S-ը բաժնած T2։ S-ը կրճատվում է, փոքր կարելին գլխներն են գնում հերիքը։ Դրա համար դառնում է 1։ Այն լուրջ որ մաթեմատիկային ասում են ամբողջ աշխատանքը ընդունում ենք 1, եւ սկսում ես կանի 1/10 մասը, սա կանի 1/15 եւ այլն։ Եղավ, ոչ մի նորություն չկա, արագությունների գումարման օրենքն է։ Մեկ-մեկ էլ հանումն ալնում, որ կա ջրավազանը լսվում է մի խողովակում, մյուսով դատարկվում։ Այդ նույն բանը հանում ես։ Կարող է մարդիկան էսկալատորով թարսեն էլի վազում, դեպքն է։ Եղավ։ Գետի խնդիրներն եք չէ կարոտ է, այսօր գետ չկա, այսօր ջուրը ավեսով գնում է, չէ։ Գետի ուղղությամբ ասենք թե 3 ժամ է տեղ հասնում նավը, գետին հակառակ, լավ, 4 ժամ։ Հոսանքի ուղղությամբ 3 ժամ է տեղ հասնում, ճանապարհ։ Իսկ հոսանքին հակառակ վերջը 4 ժամ։ Հիմա լաստը որ թողենք, ինչքան ժամանակում տեղ կհասնի։ Լաստային է մատոր չունի։ Փայտի կտոր է։ Մեկ-մեկ հարցնում են, որ ուղղությամբ դա պարզ է, լաստը թար չի հետո։ Քցում ես, այս ուղղությամբ հետում է։ Չէ, այսը մի հատ ահագին պետք է գրեք, բանան եք, դες մի անգամ էս օդի մեջ բառեր մի ասեք։ Դες լուրջ դրեք լուծեք։ Դեպի հոսանքի ուղղությամբ էլի լաստը հակառակ չի գնում։ Ստեղից լաստը թողես երբ տեղ կհասնի։ Այս մարդը 3 ժամ գնում է, հետո հոսանքի ուղղությամբ հակառակը 4 ժամ։ Հիմա խնդրի գրի տես, թիվը ասա վերջնական։ Հա։ Չէ, հավասարը մինչև վերջ լուծի, թիվը ասա, ես թիվը ասեք։ 10 ժամ, 20 ժամ։ Կամ ճամփինգը ջարդվի կմնա գետի մեջ, առաջ չէ դա։ Չէ, կոնկրետ լավ խնդիր է։ Գործողություն անելու բան, վարժվելու լավ բան է։ Սկսենք մաքրելու գործընթացը, պրոցեսը։
Այն ժամանակ լավ էր, էլի նորիկը մաքրում էր։ Հիմա պետք է շուռ տանք։ Հանես խնդիր չի մնացել, որ չենք հասել տնային տվելը, կոպեկներն հետո այս կշերք երևի բոլորը արել ենք, հա, այնց։ Տասերկու ոնց որ։ Տասերկու ժամ, հա։ Հա, գազ գրես, արի գրի, հա։ Չես կարում գրես։ Ինչպես։ Հա, նավը գետի հոսանքի ուղղությամբ դե նույն մատոր ռեզոլյուցիան չի փոխում։ 3 ժամ է տեղ հասնում, հակառակը 4 ժամում։ Լաստը քանի ժամ կա։ Լավ, թվերը որ փոխեմ, ասենք թե 3 ու 5։ Ինչ կստանաս, լասա արդեն կիմանամ, ճիշտ ես։ Հա։ 3 գնումա 5 էր։ Հա։ Էլ որ ճիշտ ասես, արդեն կհավատամ ես ճիշտ ես լուծը։ Չէ, 24 թիվ չի նու։ Չէ, պետք է գտ, հա։ Իսկ 6 ալնում։ Հա, 6 ժամում կետա, շայ 6 ժամ։ Իսկ 3 Հոսանքի արագություն ո՞վ կարաս գտնես։ Տվյալ չկա։ Հարաբերությամբ մեկի ու գետի արագությունը 7-ը։ Այսօր թիվ կարող է վերցնես տուգես, բայց տվյալ չկա, ստե դու ո՞ց գտնես գետի արագությունը։ Հա, դա ուրիշ բան։ Բայց կարելի է տարել։ Լավ, վերջը ինչ տվեց սա։ Ես այնպես չեմ հիշում, բան կանը։ Կլուծեն։ Էսի 24-ը։ Հա։ Բայնը 5 7։ 15։ Լավ, պարտադիր թիվ եք վերցնում գետի հոսանքը, չէ, X-երով լուծեցով։ Նո, էդ էլ պետք է։ Լավ, եկեք գրենք։ Սա լավ։ Իր արագությունը ասենք թե նավի սեփական արագությունը V նշանակենք գետը ու սա նավ սա գետ ճանապարհը X նշանակենք լավ թվերը չգրեմ T1 T2 գրեմ մի րոպե T1 հսել T2 լավ ուրեմն էսը հավասարը ճանապարհը գտար Այդպես մի քիչ երկարը մա լավ չէ սա ուրիշ Մեկով անում ես բաժանում ես ստացվել է մեկի 7-ը Դե սա անենք մեկը V1 գումարած V ու լավ թիվը գրեմ հա թե լավ թիվը գրեմ 3 Սա էլ էսը հավասարը V պլյուս 4 Հա, հա
Հիմա սա ոնց եք լուծում։ Մի 3 անայտա նո, հա, 2 հավասար են։ Թվում է Հսա։ Այսերը բաժանում ենք իրար վրա, այսերը կրճատվում են, հետո գտնում ենք վեյով արտայքում ենք Լավ, մի հատ ուրիշ ձև ասեմ։ Ում պետք չի, չէ։ Արտայքում ենք վեյով ու հետո գտնում Մեզի ունա պետք, չէ։ Տեն հավասարը էսը բաժանած ու պետք է գտնենք, չէ։ Ուն։ Հա։ Կամ ուն հավասարը էսը բաժանած թե։ Հիմա վեն ուզում ենք վերացնենք, ստեղ գումարենք անենք չի վերանում։ Հա, ինչ անենք։ Չի վերացնենք, հետո որ ուի տեղը դրինք վերանում։ Լավ, էսաս կտո 1000 ձևի կարելի է լուծել հարցը։ Էսս կարող է մի քիչ կարճ լինել, հա։ Էսը 4։ Էս հատեսնենք։ Էսը հանածա, հա։ Էս տակը գցեցինք, բացվեց, հիմա հանենք արդեն սա կվերանա։ Վեն կվերանա, որ մեզ պետք չի։ Ես էլ տալիս է ինչ 2 հատու։ Իսկ 2 հատուի տեղը ինչ կարող ենք գրել։ Կարող ենք սա գրել։ 2 էսը տեի, չէ։ Ստե էսը գնաց։ Ինչ մնաց 2 տեն հավասարը 1/3 հանած 1/4։ Չէ։ Տեն ինչքան ստացվեց։ Գալիս այս կողմ բանալ։ Տեն տակն էր, չէ, հա։ Դե 12, ոսոր 1/12 է, տեն 24 է։ Դե լավ, այն էլ ընդհանուր դեպքում դե կարելի է կամ թվերը փոխել մի անգամ դե ստանալ, էլի։ Այսինքն սրա բանն է, որ պետք չէ էս վեն գտնել, վերացնում ենք, մի անգամ ստեղ էլ կրճատում, արդեն տարբերությունն է, էլի հավասարում դրան։ Հա։ Հա, բայց ճիշտ է ստացել 24-ը, հա։ Բան է եղել 3.5 է իր սովորական արագությունը, կեսով օգնել էր ամեն ժամվա մեջ, կեսով օգնել էր, այնտեղ ամեն ժամվա մեջ կեսով խանգարել էր։ Այսինքն նա հոսանքի ուղղությունը ժամում 0.5 էր։ 0.5 մտածում։ Ու եթե մի ժամում ինքը անցնում էր 3, ոնց որ կեսով էլ օգնում էր իրան նավը, գետի ուղղությունը, սենց 0.5-երի բաժանելով 24-ի հաշվով։ Լավ ֆոկուս ես արել, հա, բայց ես մակուրը ստացում է բանը։ Լավ, նա շատ պարզ խնդիր ասեմ։ Դե շատ չէ, բայց դե պարզ է։ Ավտո սիրում եք, չէ։ Լավ, փողեք մոտո, որ 2 ակերը, ուրեմն հետևի ակերը դիմանում են քաշողը, էլի 15000 կիլոմետր, լսեք էլի։ Հա, ի՞նչ եք վերլուծում, ասեք։ Խառն էլ եք, ինչ է, 3-5-ը ինչ է, դες թե 3 ու 5 դրեք։ 24-ից մեծ թիվ չի կարող, 3-5-ը 24-ից փոքր թիվ է հաստատ։ Բայց եթե հոսանքի ուժը ավելի մեծ է, նավը առանց հոսանքի 3 Դեսա գրանք 3 տե հոսանքի ուժը, որը որ ավելի մեծ է, այսինքն քո նավը ավելի Այս դժվար է բան անել 15 2 Դատարկ առանց 10 Տեն ավելի արագ չի գնա Տեն 15 է ավելի ուժեղ չի գնի Տեն 15 է այլ է հեսա թիվը փոխում Այդ չէ Չէ պարզ կոտորակա մի անգամից դնում եք տեսնում էլ էստերը համար վիճեք ինչ Լավ մի ակը դիբանում է ճանապարհ է գնում մի քիչ բան խնդիր է 15000 կիլոմետր Ընդհանրենք լավ ավտո չի մոտո է որ չխառնենք Մյուս ակը դիբացին է հետևին է ընդհանրենք Մաշրում է շատ գրի 0 հա
Հա, լավ, թվերը կարևոր չեն այդքան։ Մեկը 25000 կիլոմետր է, մեկը 15000։ Հիմա ճանապարհը դու կարաս փոխես, բայց ցանկանում ես ճանապարհի մեջտեղն ինչքան կարաս։ Այս երկու ակերով զապաս ակ չկա, ամենաշատը ինչքան կարաս գնաս։ Պրակտիկ խնդիր է շոֆերներ։ 15000-ը դիմանում են 25000։ Հիմա, հա, ինչքան ճանապարհ կարելի է գնալ առանց զապաս ակ ես ասած։ Տնաս մարդը ասում է զապաս ակից լավը չկա, բայց դե այդ չէ հարցը խնդիրը։ Մոտով զապասակ չի կարող այլ։ Չէ, դե ավտոյին ասում սովորաբար երկու հատը միջև չարչարվես փոխես մոտոն լավ է, էլի։ Երկու հատ արագ կփոխես։ Տնա դա կարևոր չէ, չէ։ Լավ, լուրջ խնդիր է, մի քիչ տեսնենք արագ։ Հա։ Դե որակն է ինչա, այդքան որակը չէ ոսոր տեղից էլ էսի քաշող անևնա շուտ է մաշում, հետևինա։ Իսկ դեմինա։ Չէ, կարաս փոխես։ 15 էսենց գնաս, հա, փոխում։ Չէ, մաքսիմալ ինչքան կարող եք գնալ։ Չէ, լուրջ խնդիր է մտածեք։ Մաքսիմալ ինչքան կարող։ Հա, էլի առաջ ակը հետ են դնում, հա, փոխել չէ, ուրիշ ակ չկա։ Չէ, 20000։ Դա առաջ հասկես թվում է, բայց 20000։ Այս եթե չլուծեցիք կմնա տնային։ Ցանկալի է մի անգամ կարող եք շատ փոխել շուշուտ, բայց իմաստ չունի, այս ճանապարհի կեսին մի անգամ փոխում եք, այս կեսին է, էլի պետք փոխել, դա լուշ է։ Հա։ 20000 կարա գնա, չի կարա։ Չէ, ասում եք 10 գնա, հետո փոխենք, չէ։ Լավ չի լինի։ Դոնտեղ շուտ է մաշում էլի, ոսոր ասած բան է, քաշող անիվա էլի, ոսոր ասած հետևը քիչ է էլի դիմանում, դիրքից կախված, վիդուս չի էլի ասած։ Կոտորակներով է լուծում, բայց ինքը մի քիչ գեշ թիվ է էլի, կլորդիվ 20000 չէ էլի։ 19 Ինչքան։ 19 մի քիչ թիվ է։ Այդ տվել ես լուծել է։ Միջը տեսնեմ դասան։ 9000 էլի ստանում։ Դա մի քիչ դա շեղում կա, բայց ինչ ես արել։ Տվել ես կոմպ։ 9000-ի վրա էլի այսինքն պետք է փոխել։ Չէ, հələ։ Կշերտային։ Արմատը չէ։ Միջին թվաբանական չէ, ստա մի քիչ միջին ուրիշ բառ կա։ Միջին երկրաչափական էլ չէ, դրանից փոքր էլ կա միջին։ Մենք իմանում ենք, ես խնդրել լուծում ենք որտեղ է բանանում ու կեսին փոխում ենք։ Մենք ամենաշատը ինչքան կարան գնանք, հետ իմանում ենք, հետո կեսին փոխում ենք։ 12 կեսն է։ Չէ, դա պատահական կես չի, բան, պետք է լուրջ լուծեք։ Հա։ Մենք հարաբերություն պետք է իմանանք, հետևն ինքս ինչքան արագ է մաշում։ Դե, հա, դες մի բան։ Նու հետո փորձենք լուծել։ Չէ, այդպես փոքր թիվ չի, ոնց էր անում։ Նարեկ։ Հա, համ Կարեն ունենք, համ Նարեկ։ Հա, բայ Նարի, հա, Նարի։ Նարեկ մոմենտակ։
Դա ինչ ուզում եք արեք, աբե գրեք։ Թող զրոները շատ են, զրոները գրեք։ Իմոց ստացվում է 15-ը չես փոխում։ 15-ը սենց է կարաս այդ աս։ 9500 Անչեի փոխել։ Չկարա էդի։ Սենց էլ կարաս այդ ոչի բաչ։ 15 Ճիշտ է, կեսն է գնացել 9500-ը գումարած 44-500։ կես Չէ, ինչ իմաստում եք։ Ստացել եմ նամբող չին գումարած 7 կեսից։ Ելիք եթե 15, ելիք եթե 17 կիլոմետր։ Չէ։ 17 կիլոմետր։ Արաս իշքանը։ 15300։ Չէ, այդքան չի կարա։ Այդքան չի կարա։ Նա ուզում եք մնալ տնային։ Ուրիշ խնդիր ասեմ մտածեք։ Աղյուսներ կան, քյարքինչ։ Անկյունագիծը մի չափումով արես, Պյութագոր բան չօգտագործեք։ Այսպես լիքը աղյուս կա, միա չի, բայց իրա իսկական անկյունագիծը դե պարզա քանունը չես կարա մեջ։ Հա։ Նիստերինը չէ, ընդեղից ընդեղ։ Ոչ չափես, մի չափում անես, էլ 2-3 չափում չանես, ասես Պյութագորի թեորեմով, էսա էնա։ Այդ մտածեք լավ խնդիր է։ Հաշվար չէ, էլի, էսի։ Աղյուսներ կան, հա, անկյունագիծը ոչ չափ է։ Իրար չափ են, լրիվ նույնա, դե էս բանը, էս անկյունանիստ է, հա։ Մի չափումով, հա, որոշեք։ Այդ կատակով ասում է, որ քննությունա պոլիցիաներ, գրոզարիկները, աղյուսները, հա, ինչ ուզում ես արա, բերում, լեցում են, ասում են գթեք։ Իրար վրա շարելը չեն կարա բան ստանալ։ Ինչ ուզում ես արա, 1000-ից լուծում ունի։ Բայց մեկը ճիշտ է ասեք։ Ուրիշ չափում չանեք, էլի ասեք, էսի չափեցինք, ես էլ չափեցինք, Պյութագորի թեորեմայով, էս կլինի, չէ։ Կանոնում մի չափում անում եք։ Բայց իսկ նիստերը անկյունագիծ չէ, էլի հիմքի։ Այդ բաները, աղյուսները, հա, լրիվ իրար չափ են։ 22.5 կիլոմետր կարան գնան։ Շատ գնաց իրան այդքան ուր է, շատ գնաց։ Աղյուսները ինչը պետք է ստանային։ Մի չափումով աղյուսի անկյունագիծը ասեց։ Դե անկյունագիծը գիտեք, էլի։ Թե չէ բուրգից խնդիր կասեմ նա։ Քառակուսի ստանան շարելով, դիք աղյուսներ, ուղի Ես անկյունագիծելը ստեից ստե։ Բուրգի ծավալը հիշում եք։ 1/3 5 անգամ, ինքի մակերես անգամ բարձություն, չէ՞։ Հիմա մի հատ բուրգը, այս բոլոր երանգյուն բուրգ էլի, այս կողմնային կողերը իրար ուղայած են, են հետևից էլ են մեզ։ Շոր A, B, C է, այլ է տարեր են։ Բուրգի ծավալն իշքան է։ Կանոնավոր, մանոնավոր չէ, էլի։ Ես շատ լավ խնդիր է։ Բուրգը թե բանը, չարմինչ։ Չէ, բուրգը տակը բանը, երանգյուն է, երանգյուն բուրգը։ Չէ, պարտադիր չէ, չէ։ Իրանք պարտապես ուղայած են իրար, կողմնային կողերը։ Շատ քիչ է տարբերությունը լինում են 15000-ից։ 15.5։ 20-ից է մի քիչ տարբերություն, բայց այդքան էլ քիչ չէ։ Դա բայց ստորակետով թիվ է։
Ստորակետը դիշ լավ բառ ասիր։ Սա 10-րդական կոտորակ, հա։ Չէ, այս զրոները բաց շարել են, որ կլոր թիվ տա։ 5-ով ապրսնում, լավ, էդ էլ ասեմ։ Դե փոխում ես տեղը, որ չմաշը էլ է։ Դիրքից կախված է մաշ։ Հասա, ինչ։ Կուբիկ, այսինքն մեկը մեկի վրա օրինակ։ Հա, ինչ անենք։ Ու այդ վրանը չափենք, բաժանենք իրա բանը։ Չէ, բայց դու իրա չափերը չգիտես այդ կուբիկ 1 կլնի չլինի։ Գործողություն չես անում ոչ, մասս դնում կամենում չափում ես, ասում ես 28։ Էլ ոչ 7-8 ես բաժանում, ես ինչ ես անում, 10։ Կարաս դասավոր ես, էլի, բայց լավ բան է։ Գերքերը լներ քարփն այս սրաս վրա կարելի է ցույց տալ։ Այս մի քանի արտելներ են հեսր։ Այո։ Ինչի՞։ Խորան արդյոք չէ, ավելի լավ լուծում կա։ Ծավալը իմ վայրանտ է, նայած ոնց անես, հլետ հիշի, այսինքն ձևը չի փոխում։ Բարձրությունը կարաս կողքից նայես, եռանկյուն բան։ Հլետ ես մտածի։ Խորանարդ բառը մեզ պետք չի։ Նա եռանկյան մակերեսը, չէ՞։ Ասպես ինչ է, ինքի բարձրության արտադրալի կեսը, չէ՞։ Կամ այսպես կողքից դժվար է, էլի, ասենք թե ուղղանկյուն ալնում։ Ընդհանրենք մոռացել եք, եսի ուղղանկյուն ալնի լավ կլինի, չէ՞, ուղղանկյուն։ Ասես այս անգամ էսի։ Ասես որ ասես կողքի ես դնում։ Լրիվ երևում է։ Հիմա հասկացար ինչ պետք է անենք ձանը։ Իհարկե ոչ։ Բուրգին են հենց եղա, բայց հավը։ Մեզ երկու աղյուսա պետք միջավտելով կրկել համար։ Ինչ ենք անում։ Եթե երկուսի ярել սենց տնենք, նույն սենց տափակ կրկնենք։ Հենց որ ոնց որ ասած սրա անկյունագիծը ու սրա անկյունագիծը յարդ անկյուն կազմեն։ Մեզ պետք է ուղղակի տակից աղյուսի այս տափակ նիստի անկյունագիծը անգամ երկու անենք, դա կստացվում է ստացված հավասարակողմի անկյան ներքնաձիգը։ Հավասարակողմի անկյունը, անկյունը 45 դաշտանա, իսկ վերևի 90։ Հավասարակողմինը 60 բան էլ ուղղանկյուն։ Այդ այնքան հաշվարկացրել են, երկու հատ չափերի պյութագիր։ Հա? 5 հատ աղյուսը։ 3 հատով էլ ակելն է։ Ես պես մի 3 հատով էլ դրի, բայց մնացած չափով։ Ձեռներով, ասա։ 3 հատ դնում են, կողքի երկուսի վրա մի հատ էլ ենք ավելացնում, ու մեջտեղ ունում այնքան տարած, ինչքան որ մեկ աղյուս կլներ, ուտեղից չափում ենք այնքանով։ Էնա 2 հատ դել է։ 2 հատ իրար վրա որ դնես, այս մեկն էլ թողես։ Ստուծտը դնում չափն է քեզ պետք է։ Հա։ Ճիշտ է, չէ՞։ Հասկացանք թե չէ։ Պատկերացնելու Էսենց 2 հատ մի հատ էլ են, ստե չափում ես, էլ ոսոր հանես աղյուսը։ Այդ ներքինը ոսոր բացում ես, 3 հատ դնում ես, իրա տեղը բաց է մնում։ Մի հատ էլ կարաս ուղիղ գետնի վրա դնես, ինչ է այլը։ Գետնի վրա դնում ես, այն մեջ տեղինը հանում գցում ես։ 3 հատ ասես դնում ես։ Այն մեջ տեղինը հանում ես, դնում չափում ես։ Ուրիշ ձև էլ կա, այլ ընդ է քսելու բան։ Հա, այդ երկուսն են լավ ձև։ Էս պարզ է, չէ՞ լրիվ։ Հա։ Վատ խնդիր չէ։ Մի հաշվարկով այդ 3 հատը դասավորես, 5 հատը թեկուս, հա, 5 հատը անեց ապահով դրեցի, որ չփախնեն կողքերից։ Կենները կելը, ես 15-ի ու 25-ի խնդիրում բաներ, կեսը քշեց, հետո մի փոխեց, հետո այն մյուս կեսը քշեց, մի հատ է փոխեց։ Չէ, այդքան պետք չի, մի հատ փոխում ես հերիք է։ Միջին ինչ բառես լսա, ասենք միջին թվաբանական կա, միջին երկրաչափական,
Միջին հարմոնիկ չեք լսա։ Միջին հարմոնիկն է։ Դա ամենափոքրն է, էլի թվաբանակ երկրաչափականից էլ փոքր։ Իսկ միջին քառակուսային արդեն բան է։ Ամենամեծն է։ Չէ, շատ է։ Մի քիչ այն ասեմ, հուշեմ գրել։ Էդ էլ կարելի է, բայց ընդեղ էլ ոսոր ասեք վերի հարաբերություն պետք չէ, մի քիչ ուրիշ ձև է, էլի։ Բայց եթե տրամաբանությամբ գնանք 7.5-ով գնացած լինեն, այս մեկին մնացած կլինի 17.5, այն վերևինի ընդամենը 7.5, այս 17.5-ը ավելի արագ է մաշվելու ու 9000 հա էլի 7.5 վրանից ստացվել է 17.5։ Եթե ճանապարհի կեսը գնացել են, մաշվել է հալալ կեսով, այսինքն 12.5։ Այս ինչ չեմ հաշվում ես։ Չէ։ Տոնը կա։ Այս բուրգը չեք նա։ Շուրը ստալիս, ին վայրանտ է, ոսոր շուր տվեցի, չէ։ Հա, պատկերացրեք, շուր եք տալիս ես ալնում բուրգը։ Կողք եք գցում են ես ընց ասած։ Եղավ դյանը։ Բա կողք ես գցում ես ուղայաց, աբեց է։ Առածներն են, X, Y, Z-ը, հա շատ ճիշտ է։ Ոնց է անը տել մորացա, ես կոմինում Տիգրան, հա, Տիգրան, կողք ես գցում սա։ Ոսորս տեղ ասեց էլի, կողքի գցում ես, երանկյան դեպքում լավ պարզ է երևում։ Կողքի գցում ես արդեն մաբեց է, գիտես, 1/6-րդ։ Որտև ծավալը կապ չունի ոնց նայես։ Ին վայրանտ է էլի ձևափոխության նկատմամբ ասում են։ Ես մնաց տնային, հա երևի։ Էսի պետք է դաբից։ Ոնց է ժամանակ ունեք, ներգացում, թե չէ։ 3 այդքան անցավ, հա։ Դե լավ, էսի լավ քննրատնային մնա, էս էլ։ Հա, բուրգը, էս բուրգը, աբեց է։ Իրար ուղայացեն։ Ծավալը ինչ է ավասար, հեշտ գտնես, ծավալը։ Սրա։ Ուսը ասա։ Հա։ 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 Եթե թեքենք այս օրը վրա 6-ով ազի 5-ը, էս ալի թեկած։ Հա, լմա 6-ից անգամ 1-ով վրա։ Հա։ 1/6 աբեց է, այլ։ Նույն բառն է, վայրանտ է, էլի ծավալը ոնց է շուրջ 10։ Հա, այդքան շատ անցավ, դե լավ։ Հա։ Էսը մի հատ լավ մտածեք։ Բայց պետք է լուծեք, էլի, այդքան անհար բան չէ։ Այն ճանապարհը, որ մաքսիմալ դուք կարող եք գնալ։ Չէ, ճանապարհի կես ասվածը։ Ասում են մաքսիմալը, որը կարող եք գնալ։ Ցանկալի է մի անգամ մտե փոխել, թե չէ կարաք շուշուտ փոխեք, ինչ իմաստուն է։ Դե լավ, ստեսուն ձեզ։